Ես պարոն Զենալյան, դուք վստահաբար պարկեշտ մարդ եք, համենայնդեպս ինձ վրա պարկեշտ մարդու տպավորությունը թողեր եւ ես զգում եմ, թե դուք ինչ վատ եք զգում հիմա, ես հանեմ էլի, թե դուք ինչ վատ եք զգում հիմա փորձելով հիմնավորել անհիմնավորելին, դուք բերել եք շատ լավ նախագիծ, դուք բերել եք նախագիծ, որը իսկապես որոշակի կլուծի այն ծանրաբեռնվածությունը, այն սոցիալական լարվածությունը, որ կա, որովհետև մարդիկ իրենց կամքով չեն ինքնամեկուսացվել կամ մեկուսացվել, դա պատերազմ է, ես երեկ էլ ասեցի, հիմա մենք կողմ ենք եւ վերջապես այդ մարդիկ ստացան դրական ազդակ, որ իրենք մենակ չեն, որ երբ որ իրենք մեկուսացվել են, իրենց մասին պետությունը հոգետանում, պետությունը կատարում է իր պոզիտիվ պարտականությունը։ Այս ամբիոնից կառավարության ներկայացուցիչները ամենաբարձր մակարդակով ասել են՝ փողի խնդիր մենք չունենք։ Հիմա նախ ես ինձ համար հասկանալի չէ, թե ինչու կառավարության հետ, ձեր կառավարության հետ, մեր կառավարության հետ, խորհրդանական մեծամասնության կառավարության հետ, այս հարցը միջև էստեղ գալը չեք քննարկել, չեք եկել համաձայնության։ Բոլորս էլ հասկանում ենք, առաջի օրը պատգամավոր չենք, որ սա ջրելու կներեք այդ կոպիտ բարի համար, ջրելու տարբերակ է։ Ինչու ես հասկանում եմ, որտեվ այո, դուք ճիշտ եք, պարոն փոխնախարար, որտեվ այնպիսի բարձի թողի վիճակ է, որտեղ ոչ մեկս չգիտենք վաղը, ինչ թվեր մենք ունենանք մեկուսացվածների եւ ինքնամեկուսացվածների, բայց ինչ թիվեր ունենանք, հարգելի պարոն փոխնախարար, կառավարության ներկայացուցիչ, պետությունը պարտավոր է այդ մարդկանց մասին հոգ տանելու։ Պետությունը, դա պետության պոզիտիվ պարտականությունն է, հատկապես այս պատերազմական իրավիճակում առաջարկում եմ ես կողմ քվյարկել առաջին ընթերցման բերած ձեր շատ լավ նախագծին, առաջինից երկրորդ ընթերցում մենք բոլորս միասին, ձեզ հետ միասին, կառավարության հետ քննարկենք, անենք հաշվարկները, մենք ունենք այդ ժամանակ, ինչի՞ է ձեր գլուխը բացական շարժում, հարգարժան պարոն փոխնախարար, բարգավաճ Հայաստանը քվյարկելու է կողմ։